Bien, mesdames, messieurs, je reçois avec beaucoup de plaisir Serge Sarkissian, le président de la République d'Arménie. Visite aujourd'hui prend un caractère particulièrement symbolique puisque c'est le 25e anniversaire de l'établissement des relations diplomatiques entre la France et l'Arménie, au-delà de cette journée internationale des droits des femmes. Et je sais qu'en Arménie, c'est un jour férié. La force de la relation bilatérale entre la France et l'Arménie, et qui est une amitié partagée, une amitié qui est pour une part renforcée par la présence ici en France de nos concitoyens d'origine arménienne, mais également partagée parce que nous avons reconnu le génocide il y a déjà bien longtemps. Et pour nous, c'était l'affirmation de ce que la communauté internationale ne pourra jamais accepter, c'est-à-dire la destruction d'un peuple parce qu'il est un peuple décidé, désigné à la vindicte d'un pays ou d'un autre peuple. Mais nous avons toujours conçu cette reconnaissance du génocide arménien comme une façon de faire la paix des mémoires, mais aussi la paix entre les pays. Et nous avons toujours voulu inscrire la reconnaissance du génocide arménien dans un processus plus global où nous nous intéressons, hélas, à tous les crimes qui peuvent être commis, les crimes contre l'humanité, les crimes de guerre. Et c'est pourquoi nous avions voulu qu'il y ait même un texte qui puisse être voté et qui puisse punir tous ceux qui nient l'existence d'un génocide ou d'un crime contre l'humanité. Nous avons voulu aussi partager cette amitié parce qu'il y a des relations qui ont pris, avec l'indépendance de l'Arménie, un développement important, notamment sur le plan économique, puisque de nombreuses entreprises françaises sont venues investir en Arménie dans des domaines très différents comme l'agroalimentaire, le tourisme, la téléphonie, la distribution. Mais nous pensons que nous pouvons encore faire davantage, et c'est la raison pour laquelle le président Sarkissian a eu des entretiens avec le MEDEF, et il y aura encore ce soir, lors de l'idée d'État, des contacts qui seront établis pour favoriser les investissements, d'autant plus que l'Arménie a des relations importantes avec ses voisins. Je pense de l'Arménie, tous les talents, comme nous voulons recevoir encore davantage des relations commerciales étroites avec les pays qui sont membres de cette union, de la même manière que l'Arménie est liée à l'Europe. Évoquer nos relations politiques et faire en sorte que la France puisse être utile, notamment pour le règlement du conflit du Haut-Karabakh. La France est coprésidente à être particulièrement bien accueillie, non seulement à Paris, mais aussi à Lyon, où existe beaucoup de liens entre cette région et l'Arménie, car il faut savoir qu'il y a une coopération décentralisée très intense entre beaucoup de collectivités françaises, particulièrement symbolique puisque c'est le 25e anniversaire de l'établissement des relations diplomatiques entre la France et l'Arménie, au-delà de cette journée internationale à la vindicte d'un pays ou d'un autre peuple. Du génocide arménien dans un processus plus global où nous nous intéressons. Nous avons voulu aussi partager cette amitié parce qu'il y a des relations qui ont pris l'Arménie dans des domaines très différents comme l'agroalimentaire, favoriser les investissements, d'autant plus que l'Arménie, voire même sanctionner les actions qui pourraient être contraires à la paix, et puis aussi trouver la solution politique l'Arménie, car il faut savoir qu'il y a une coopération décentralisée très intense entre beaucoup de collectivités françaises et leurs homologues en Arménie. Տիկնայք եւ պարոնայք, ես շատ շնորհակալ եմ նախագահ Ֆրանսուଆ Օլանդին Հայաստանի եւ Ֆրանսիայի միջպետական հարաբերությունների համար այս կարևոր հանգրվանային 25-րդ տարում Ֆրանսիա այցելելու հրավերի եւ այն ջերմ ընդունելության համար, որ մշտապես վայելում եմ հարազատ դարձած այս հողի վրա։ Սա լավագույն պահն է համատեղ ամփոփելու քառորդարյա մեր ձեռքբերումները
եւ քննարկելու ապագայի անելիքները։ Հետաքրքիր մի փաստ, անցած 25 տարիների ընթացքում միայն նախագահների մակարդակով կայացել է շուրջ 25 այցելություն։ Սա վկայում է այն մասին, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները մշտական ուշադրության եւ համագործակցության կենտրոնում են։ Հենց նոր ավարտեցինք մեր բանակցությունները եւ քննարկեցինք երկուստեք հետաքրություն ներկայացնող բազմաբնույթ հարցեր։ Ուրախությամբ եմ արձանագրում, որ բոլոր հարցերի շուրջ մեր մոտեցումները շատ մոտ են միմյանց, դա վերաբերում է ինչպես մեր երկկողմ հարաբերություններին, այնպես էլ գոնե մեր տարածաշրջանում ծավալվող խնդիրներին, իրադարձություններին։ Անշուշտ Հայաստանի եւ Ֆրանսիայի բազմադարյա բարեկամությունն ու պատմամշակութային կապերը, ինչպես նաեւ քաղաքական խնդիրների բացակայությունը այն ամուր հիմքն է, որի հիման վրա մեր հարաբերությունները շարունակում են ընդլայնվել փոխադարձ հարգանքի եւ վստահության մթնոլորտում։ Գոհունակությամբ փաստեցինք մեր ձեռքբերումները, կայուն քաղաքական երկխոսություն, միջխորհրդարանական շատ ամուր կապեր, տնտեսական, գիտակրթական ու մշակութային ակտիվ կապեր, ապակենտրոնացված համագործակցության խորացում, միջազգային հարթակներում փոխշահավետ համագործակցություն, Ֆրանսիայի կողմից Հայաստանում իրականացվող աջակցության ծրագրեր, միջազգային կարևորագույն հարցերում սատարում միմյանց, ինչպես նաև ընդգրկուն իրավապայմանագրային դաշտ։ Մենք այսօր եւս մի քայլ կատարեցինք մեր հարաբերությունների խորացման, ստորագրելով փաստաթղթեր զբոսաշրջության, միջբուհական գիտակրթական համագործակցության ոլորտում։ Անշուշտ բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունն ամոհնինք է նաև արդյունավետ տնտեսական համագործակցության համար եւ որքան էլ որ մեր տնտեսական հարաբերությունները դեռ չեն հասել քաղաքական հարաբերությունների մակարդակին, մենք հաստատուն քայլեր ենք ձեռնարկում այդ ուղղությամբ եւ ինչպես պարոն նախագահը ասեց, ես այսօր առավոտյան մի դեպքում փորձում էի համոզել ֆրանսիացի գործարարներին, որ Հայաստանում բարենպաստ պայմաններ կան ներդրումային, առաջարկեցի նրանց գալ Հայաստան եւ կատարել ներդրումներ։ Փորձեցի համոզել այն իրականությամբ, որ այսօր Հայաստանը լինելով Եվրասիական տնտեսական միության անդամ, կարող է հարթակ լինել նրանց համար, արտադրելով Հայաստանում եւ իրացնելով 170 միլիոնանոց շուկայում Եվրասիական տնտեսական եւ երկրորդ ունենալով Իրանի հետ լավ հարաբերություններ, Իրանի դեմ պատժամիջոցների ընթացքում Իրանի հետ լավ հարաբերություններ պահպանելով եւ ճանաչելով իրանական շուկան եւ Իրանի ժողովրդին, Հայաստանը եւս կարող է այստեղ օգտակար լինել առաջատար ֆրանսիական ընկերություններին, եվրոպական ընկերություններին հարթակ ծառայելով, ունենալով հնարավորություններ եւ այդ հնարավորությունը իսպաստ դնել մեր հարաբերությունների զարգացմանը, եթե ֆրանսիական բիզնեսը ծաղկի Իրանում, մենք եւս կլինենք օգտատերերի թվում։ Նախագահ Օլանդին ես շնորհակալություն հայտնեցի 2018 թվականին ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը Հայաստանում անցկացնելու որոշմանը աջակցելու համար։ Մեզ համար դա շատ կարևոր միջոցառում է եւ մենք անպայման կարողանալու ենք 18 թվականին լավ մակարդակով կազմակերպելու եւ անցկացնելու այդ միջոցառումը, բացի դրանից այս ժամանակահատվածը նախապատրաստական Հայաստանում լինելու է ֆրանսերենի եւ ֆրանսիականի տարածումը, լայն տարածումը մեր երկրում։ Մենք միայն այս տարի նախատեսել ենք 600-ից ավելի միջոցառումներ եւ այդ միջոցառումների իրականացումը կամրապնդի անշուշտ մեր բարեկամությունը, որովհետեւ մեր կապող օղակներից երկու շատ հայտնի հանգամանքներ կան, երկու շատ փաստեր կան, երկու շատ գործոններ կան։ Դրանցից մեկը Ֆրանսիայում ապրող գրեթե 5 միլիոն ծագումով հայերն են, ովքեր կարողացել են մազապուրջ լինել մեզ պատոհասած աղետից,
հասնել Ֆրանսիա, հաստատվել Ֆրանսիայում, աշխատել Ֆրանսիայի զարգացման համար, պահպանելով իրենց ազգային ինքնությունը, եւ նրանք այսօր շատ մեծ բնական կամուրջ են։ Երկրորդ հանգամանքը դա ֆրանսիական մշակույթն է, որ Հայաստանում սիրում են, որ Հայաստանում ճանաչում են, որ Հայաստանում տարածված է, եւ մենք այս հանգամանքները մշտապես պիտի փայփայենք որպես մեր բարեկամության երաշխիք։ Շատ շնորհակալ եմ, պարոն նախագահ, ջերմ ընդունելության համար եւ ես համոզված եմ, որ դուք մշտապես լինելու եք մեր ժողովրդի կողքին։ Մենք սիրով սպասում ենք ձեզ Հայաստանում, դուք Հայաստանում ցանկալի հյուր եք եւ մենք մեծ հաճույքով ցանկանայինք եւս Հայաստանում վայելել ձեր բարեկամությունը։ Շատ շնորհակալ եմ։